Ողջույն, ձեզ հետ Աննան է և այսօր խոհանոց AM-ի եթերում պատրաստելու ենք շատ համեղ բուրումնավետ ճաշատեսակ, պատրաստելու ենք հավով, սպիտակ գինով, խաշլամա։ Մենք այսօր կօգտագործենք կարտոֆիլ 1 կիլոգրամ, լոլիկ 400 գրամ, 1 հատ հավի արգանակ, համեմունքներից օգտագործում ենք աղ, սև պղպեղ, աղացած համեմի սերմ, քաղցր, կարմիր, աղացած պղպեղ, հավի բդիկներ են մեզ հարկավոր 1 կիլոգրամ, կարագ 50 գրամ, 3 հատիկ դափնու տերև, օգտագործելու ենք շատ խառը կանաչի, 2 միջին չափի սող, 4 պճեղ բավականին մեծ պճեղ սխտոտ, 2 հատ քաղցր բիբար, օգտագործելու ենք ձետ, սպիտակ գինի և մի փոքր ջուր։ Մշակում ենք հավի բդիկներ։ Այս բդիկը պետք է բաժանենք 2 մասին, հեռացնում ենք ավելորդ մասերը, հիմա պետք է համեմենք բդիկները և ուշադրություն են դարձում, մենք աշխատում ենք հավի հետ, հում հավը շատ վտանգավոր է, այսինքն վերցնում ենք անպայման գթալ, պետք չէ կպնել հավին, հետո նույն ձեռքով աղ ավելացնել, հիմա գթալով ավելացնում եմ աղ, ավելացնում եմ սև պղպեղ բդիկների վրա, կարմիր պղպեղ եմ ավելացնում, համեմի սեր, ասեմ, որ ամեն համեմունքից ավելացնում ենք ըստ ճաշակի, օրինակ ես շատ եմ սիրում համեմի սերմի համը, դրա համար 1/2 ճաշի գթալ ավելացնում ենք և հիմա, որպես համեմունք, ես կօգտագործեմ հավի արգանակ, ընթացքում տրորում եմ, սա պատրաստ է, կարող ենք դնել մի կոմ, սարաչափ մասերի ենք բաժանում, որպեսզի միաժամանակ պատրաստի կարտոֆիլը, ամեն ինչը շարում ենք կացայի մեջ, դնում ենք գազօջախի վրա և եփվում է։ Հիմա կարտոֆիլը շարում ենք հավի վրա, հեռացնում ենք պղպեղի պտղակոթը, բաժանում ենք շերտերի, սոխը շատ չենք մանրացնում, հիմա պետք է ավելացնենք լոլիկը, լոլիկը ես նախապես կեղևահան եմ արել, բաժանում ենք նորից բավականին լայն շերտերի, սխտորը շատ չեմ մանրացնում, հիմա պետք է մեկ անգամ էլ համեմենք այս ամենը, այս անգամ համեմում ենք միայն աղով, այսպես, տեղ-տեղ կարակն եմ դնում, վերջ, և հիմա այս ամենը պետք է փակենք կանաչու շերտով, հիմա, և վերջում ավելացնում ենք շատ քիչ, մոտ 50 միլիլիտր ջուր, վերջ, ահա և վերջ, մեզ մնում է միայն կացան փակել կափարիչով, դնել այս հրաշալի ճաշատեսակը գազօջախի վրա և եփել, եփում ենք, ասեն ինչպես ենք եփում, բարձր կրակի վրա հասնում ենք երման աստիճանին և հենց որ տեսնում ենք, որ սկսել է եռալ հեղուկը, գինին և ջուրը, սազրացնում ենք կրակը և շատ մարմանդ կրակի վրա եփում ենք 40 րոպե, որից հետո կարող ենք մատուցել հավի մսերը, կանաչին, սխտորը, այսպես, միակ բանը, որ չենք կարող ուտել, դա իհարկե դափնու տերևն է, ահա, և վերջում վրան ավելացնում ենք այս հրաշալի սոուսը, ահա, ոչինչ թող կարտոֆիլ մի քիչ լինի, ահա, և վերջ, ինչպես ասացի, շատ հեշտ, պատրաստման եղանակը շատ հեշտ է, Ողջույն, ձեզ հետ Աննան է և խոհանոց կետ AM-ի եթերում, այսօր պատրաստելու ենք հավի քյաբաբ։ Եվ այսպես օգտագործելու ենք հավի բուդ, որը արդեն ոսկորահանած է և վրայի կաշին է հանած, 1.5 կիլոգրամ է մեզ հարկավոր արդեն մաքրած վիճակում, օգտագործում ենք 300 գրամ խոզի ճարպ, կամ սալ և 300 գրամ սող, ինչպես նաև մեզ հարկավոր է համեմունքներից աղ, կարմիր պղպեղ և հետագայում կարող է մեզ պետք գալ 100 միլիլիտր ջուր, նոր մոտ 100 միլիլիտր ջուր, և այմն միսը կտրատում ենք միջին չափի կտորներով,
Այսպիսի կտորներով կտրատում եմ և լցնում եմ թասի մեջ, սայլ այսպես և սոխը նորից կտրատում ենք միջին չափի կտորներով և իհարկե մենք այս ամենը մատուցելու ենք լավաշով, կանաչիով, սոխով, խառնում եմ և դեռ չեմ համեմում և համեմունքներից օգտագործելու եմ միայն աղ և կարմիր պղպեղ, որովհետև ինչպես մեզ ասել են նույն մանգալչիները պրոֆեսիոնալ, որ սև պղպեղ քյաբաբի մեջ չենք օգտագործում։ Հավի միսը և սոխը ես թողեցի ծարցեխցիկի մեջ մոտ 40 րոպե և ասեմ, որ այն է ինչ-որ ինձ պետք է, որովհետև այսպես ասեմ, քարացել է, պնդացել է, բայց չի սարել։ Հիմա պետք է միացնեմ մսաղացը և այս ամենը աղում եմ 2 անգամ, շատ կարևոր է, որ 2 անգամ աղանք։ Հիմա պետք է համեմեմ 1 կիլոգրամ հավի մսին, այսպես ենք հաշվարկում, 1 կիլոգրամին ավելացնում ենք 1 ճաշի գթալ, այսինքն ես հիմա կավելացնեմ 1.5 ճաշի գթալ աղ և ավելացնում եմ կարմիր պղպեղ, կարմիր պղպեղը ավելացնում եք այնքան, որքան ուզում եք, ահա, դեռ այսքանը կավելացնեմ կարմիր պղպեղ, հիմա սկսում եմ լավ խառնել։ Խճողակը արդեն պատրաստ է և քյաբաբի ֆարշը, երբ որ պատրաստում ենք, չենք թողնում հանգստանա, որովհետև այսպես ասեմ, հունցելուց հետո միանգամից արդեն պետք է անցկացնենք շշերի վրա։ Վերցնում ենք միսը, նախ առաջինը մեզ ջուր է հարկավոր, որ թրչենք ձեռքերը, ահա, այսպես գունդ եմ անում մսի, անցկացնում եմ շշի վրա, ահա, ոնց որ չէ, ումոն, լստե, հաստորեն շատ պիտի չլնի, շատը ծանրությունից, այն նոր, ֆիզիկա, այն որ անցել էի, ֆիզիկա նոր տեղ հասա։ Տեսեք այստեղ ինչ գեղեցիկ տեսարան է և ամենակարևորը, տեսեք ոնց է մնացել ֆարշը, շշի վրա չի ընկնում և ընթացքում մոռացա ասել, որ այս եզրերը, այս 2 կողմից անպայման պետք է ամրացնեք, դեռ այսքանը և խորովում ենք 12-ից 15 րոպե և ընթացքում, իհարկե այստեղից ես ոչ մի տեղ չեմ գնա, որովհետև անընդհատ պետք է պատտեմ, ահա տեսեք, այսպես տեսեք, արդեն մի կողմից, հենց որ տեսնում ենք, մի քիչ խորովում է, շրջում ենք, հրաշալի բաղադրատոմս, հրաշալի է և համով, և համեմունքներն են տեղ, և որակը, և պապկությունը։ Ձեզ հետ Աննան է և խոհանոց.am-ի եթերում այսօր պատրաստելու ենք հավ, պատրաստելու ենք ջեռոցում, մեզ հարկավոր է այսօր հավ, բավականին մեծ հավ եմ ես օգտագործում, մոտ 2 կիլոգրամանոց հավ է, օգտագործում եմ 1 կիլոգրամ կարտոֆիլ, քաղցր պղպեղ, 4 հատ, գույնը կապչունի, ցանկալի է, որ գունավոր լինեն պղպեղները, որպեսզի ճաշատեսակներ գեղեցիկ լինի վերջում, 1 հատ կիտրոն եմ օգտագործում, սող 2 հատ, սխտո 2, բավականին մեծ պճեղ, կարակ 100 գրամ, համեմունքներից օգտագործում եմ աղ, սև պղպեղ, 4 ցիտրոն, մոտ 1.5-2 ճաշի գթալ ցիտրոն է մեզ հարկավոր և բուսայուղ մոտ 100 միլիլիտր։ Համեմունքի համար ես օգտագործում եմ կարաքի կեսը, այսինքն ամբողջ բաղադրատոմսի համար մեզ հարկավոր է 100 գրամ կարաք, 50 գրամը կօգտագործեմ համեմունք պատրաստելու համար։ Հիմա կարաքի մեջ առաջին հերթին պետք է ավելացնեմ կիտրոնի կեղև, հիմա կարաքի վրա կավելացնեմ սխտով, նորից քերում եմ, սխտորի քանակն էլ կարող եք ինքներդ որոշել, եթե սիրում եք շատ սխտոր, ավելացրեք շատ, բայց ասեմ, որ այս 2 մեծ պճեղը բավական է, պետք է համեմենք կարակը աղով, սա աղը, սև պղպեղ, բավականին շատ աղ և սև պղպեղ եմ ավելացնում, որովհետև ես այս կարակով եմ համեմելու հավը և պետք է, որ նորմալ համեմված հավ ունենանք և ցիտրոնի
կեսը փշրում եմ կարակի մեջ։ Կարակի մեջ կավելացնեմ մի փոքր բուսայով եւ վերջ, համեմունքը արդեն պատրաստ է։ Հիմա պետք է մշակեմ հավը։ Ես ամբողջական եմ հավը օգտագործելու եւ կտրվածք եմ անում հավի ողնաշարի երկարությամբ։ Հիմա պետք է հավը մի փոքր չորացնել։ Վերցնում ենք փայտե գթալ եւ սկսում ենք մաշկը առանձնացնել հավի մսից։ Մոռացել ենք կիտրոն ավելացնենք։ Այս կիտրոնը մենք օգտագործելու ենք միայն հավ պատրաստելու համար, այնպես դրա համար ես հավոտ ձեռքերով հանգիստ կպնում եմ կիտրոնին։ Մի փոքր հյութ եմ ես հարկավոր կիտրոնի։ Այստեղ երկու տարբերակ կա, կարող եք գթալով լցնել, այսպես, եւ ձեռքերով այսպես տարածվել։ Հավը դնում եմ խորը թասի մեջ, հավի վրա ավելացնում եմ մնացած մարինադը, վերջ, հավը նախապատրաստեցինք, մի փոքր կթողնեմ այս մարինադի մեջ, սառնարան չեմ դնի, մոտ 10 րոպե, այդ ընթացքում այնպես եմ անում, որ կարտոֆիլը հավասարաչափ համեմվի, այսինքն յուրաքանչյուր կարտոֆիլ պետք է պատված լինի այս համեմունքով։ Մի քանի տեղից դանակով ծակում եմ, որովհետև ամբողջական եմ օգտագործելու։ Ինչ վերաբերվում է սոխին եւ պղպեղներին, այստեղ թասի մեջ, որի մեջ ես համեմել եի կարտոֆիլը, բավականին շատ ձեթ եւ համեմունքներ են մնացել։ Հիմա վերցնում եմ պղպեղը եւ յուրաքանչյուր պղպեղը այսպես թասի մեջ հենց մարին համեմունքով պատում եմ։ Այսքանը սա տեղափոխում ենք ջեռոց, կհանդիպենք քիչ հետո եւ արդեն մեր պատրաստի ճաշատեսակը կմատուցենք։ Ուշադրություն դարձրեք գույնի վրա, հրաշալի կարմիր կեղևի վրա։